Նոյեմբերի 13-ի վաղ առավոտյան այսպես ցուցադրական եւ ապօրինի կերպով ձերբակալվեցին հաղորդման հիմնադիր վարողները Վազգեն Սաղաթելյանն ու Նարեկ Սամսոնյանը։ Խուզարկություն է կատարվել Անտիֆեյքի այս գրասենյակում, առգրավել է տեխնիկան եւ նույնիսկ այդ ժամանակ արդարադատությանը խոչընդոտելու տքեց կեղծ կասկածով ձերբակալվել էր Անտիֆեյքի լրագրող Դավիթ Ֆիդարյանը, եթե չեմ սխալվում, ընդամենը այն պատճառով դուռը ուշացրել է բացելը, դա շատ շատ Բայց ես ասեմ, որ այդտեղ չեն լսում, երբ որ դուռը ծեծում ես, չի լսվում, անկեղծ, երբ որ մենք քանիցս դրա տուժածներն ենք։ Այո, այսինքն Դավիթին մենք էլ կարանք ձերբակալենք, по идее, հա։ Եվ հաջորդ օրը նոյեմբերի 14-ի վաղ առավոտյան տանից բերման ենթարկվեց նաև Անտիֆեյքի լրագրող էլի նորից կեղծ հիմնավորմամբ Իշխան Խոսրովյանը, հետո 6 ժամ անց բարեբախտաբար Իշխանը ազատ է արձակվել, հուսամ ոչ մի գործ Իշխանի չկա, եթե չեմ սխալվում, Իշխանի դեմ։ Նարեկ Սամսոնյանին կալանքի տանելու որոշում է կայացրել Մասիս Մելքոնյանը, իսկ Վազգեն Սաղաթելյանին անսպասելի, իսկ Վազգեն Սաղաթելյանին Ռոման Սմբատյանը։